Եկեք շատ կարևոր է տարանջատը, դա ազգային ժողովի նիշ չէ, դա ազգային ժողովի նիշ չի, եւ դա մարդու իրավունքների հանձնաժողովի նիստեղ։ Հիմա գնանք մարդկանց մոտ, էլի։ Պարոն Սիմոնյան, վանկարկում եմ, որ պարոն Միրզոյանն է իջնի։ Դահլիճում եղել են այն ՀԿ-ների ներկայացուցիչները, որոնք որ հրավիրված են եղել, եւ ներողություն եմ խնդրում, իսկ նայել եք արդյոք ժպտացողներ եղել են։ Իսկ նա արդյոք մեկնար եք այդքան ժամանակ մնացած պատժամավորներ։ Ես այնուամենայնիվ կարծում եմ, որ հակակողմերը մտածել են, ես նույնիսկ մի քանակ եմ, ես կարծում եմ, որ նույնիսկ այստեղ կան մարդիկ, որոնք եկել են դիվիդենդ։ Պարոն Սիմոնյան, ես վանկարկում եմ, որ պարոն Միրզոյանը իջնի ներքև։ Պարոն Միրզոյանը երկրում չի գործողման։ Պարոն Սիմոնյան, դուք այդ օրը դահլիճում էիք։ Ես երկրում չեմ եղել 3 երեք ամիս։ Ոչ, ճանաչում ենք այդտեղ։ Մտնում ենք այդտեղ։